Օրին այսօր unboxing ենք անում Corleone-ից գնաց հագուստները գնացինք։ Պես բացում ենք, տեսնենք թե ձեզ ինչ որ ցույց չեմ տվել, էլի ինչ են կարել։ Այս տապիչկաներ, այնքան սիրուն տապիչկաներ կար ժողովուրդ։ Այս է դույն վերցեցինք վաղուց, ցենց մի հատ բաց բերանով ու կտորից տապիչկա ենք ուզում։ Նայեք ինչ լավն են։ Այդ հլոնա է դուս լավան ունում։ 43 համարն է։ Parent. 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 Արդյոք շատ սիրուն է։ Այո, բա այսինքն։ Որտե՞ղ է ստեղ այն մի սեթնա, ես արդեն հասել եմ, էլի քանդեմ աղջիկի քսին դասավորել էին։ Տեսեք, այստեղ այն մի սեթնա, մաքուրա սեղանը։ Այն սեվը, որ ձեզ ցույց տվեցի, շատ էի հավանել, այս սեթը նայեք, բոմբա։ Այ, այսինքն սիրուն է։ Ու ես գժվում եմ, որ ինքը հայկական արտադրություն ունի, Corleone, այսի M-կան եմ վերցրել, կստացի։ Կստացու։ Իմանաք էլի։ Ահա։ Սրփիչ։ Հնդկական սրփիչ վերցրեցի, իրանց մոտ հնդկական սրփիչների հավաքածու կա։ Տեսականի կա լայն, ընտիրություններ աղջիկը գոված, ասես Շուշան ջան, իսկապես չեք փոշմանի որ վերցնեք, շատ ան այդ հելը մի հատ կպայես չափսի փոս տամ։ Այդ ինչ կո՞մ։ Օ, այդ ու բոյնը համարյա։ Վա, ինձ դրաստ։ Կեսար է տվի։ Սենսարան է այսին։ Կեսարն է։ Ահա։ Հաջորդը։ Նոյե սովորում ա, շուտով նույն պետքա։ Ի Այդքան է, շունը շատ սիրուն է։ Մամա, ինչ է։ Հաջորդը։ Այդ այս առաջինը։ Այս նույն որակի է։ Հեջա, պապան ասում է, որ իմ մոնտաժները դու անես, քեզ փող տան դրաման։ Սպորտիվական բոմբեր, էլի Corleone-ի կարնա, տեղական կար, ասենք ժողովուրդ, տեղական կար է, դուք հասկանում եք։ Գժվում եմ ես, որ ինքը տեղական կար է, նայեք, Corleone-ը։ Արդեն բոմբա, գույնը։ Շատ սիրուն է։ Դու ո՞ն ես, չէ՞ դեղին սպարտիվ կամ աշետ։ Հիշա։ Դա սիրած բանը։ Յարլիկ փոքր։ Լայրիկ։ Աշոտ սիրուն այդ։ Բոմբա, սա կանաչն է կար, ժողովուրդ, ուրիշ գույներն է կար, բայց դե հետո այս դեղին ուզեց, այս դեղինից մի հատ էր մնացել, վերջացել էր արդեն իր ռազմը։ Գնանային սիրունա։ Այկելի, էթելը գաս դուրս, մի հատ ցույց տան։ Այդ ակ գույնը ինչքան անուշն է։ Ակնոսներն էլ է Corleone-ը կսած երեք ենք վերցրել։ Ակնոսները սպարտիվ կան։ Սա Corleone-ն է այս, սա։ Նայ բնության հետ։ Հա, բնություն ջան, արի առաջ։ Բնական է շատ։ Սիրուն է այդ։ Պտտի էլ։ Какой ты лазвацный, слушай. Мерлему сери торо. Ցե սարոճկան է դոյի ու տեսեք, է դոյի սարոճկան իմ սարոճկայի նմանա, նայեք։ Պրոստե իր հետ շաբաթ։ Այս որ կար, սրա նմանա։ Նայ, երկուսով կարանք հոգնենք։ Նայ, էլի խնդրում եմ։ Մենք երկուսով կարանք հոգնենք, նույնից է։ Կտորնեն է նույնից։ Հա։ Կոճակներն է։ Ուրախ եմ սարոճկից նման։ Էլի Corleone-ը ժողովուրդ ջան սարոճկան սա հագնի ցույց տամ։ Հագնեմ։ Վերջն է։ Վերջն։ Ոին սիրունա, ես ես հանեցի ասի եթե լեփորցի սնցվեց, ինքը հաստատ չի լինի։ Էն էլ ոնց է չի լինի։ Նայեք ինքին սիրունա, չի երևում գոճակները։ Լսի, շալվար չնայեցին կար սրանից։ Ունեմ սրանից։ Հա, ճիշտ է։ Ո՞վ է ինձ սիրունա, հլարի։ Մերդ կա։ Կա, կա։ Արի։ Արի, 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 քեսիրեմ։ Սենց, այս եկեք Էդոյինից վերջացնենք, տեսեք։
Cesa, meshkavina i Cesa mi at hakni tenak. Չէ, բալես ասելա papan ճկվում է. Նայեք ինչ սիրուն է. Meshkavina i այսի. Ես էլ տեսակ ընտեղից է ու իզիներն էլ այնտեղից, նա այս պստահան է հակել արդեն, հելը, շատ լավա, բայց հանի տակից էլի, շատ երկարա, չէ, հանի դու տակից, հանի տակից, այդ ենց է սիրուն, հիմա ինքը թո, իրա հետ պետք է իր Եթ ուտ զեղջով չէ էլի, եթ ուտի վերա է զեղջ ալինում, այս ինչ սիրուն գույնա, գժում եմ ես գույնի համար, խակա, սաֆարի, հնգնելու վրա է, լուկից մի ռոպե առայց, լուկասի կիշա, լուկս լավնա, տան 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 Ta-da-dan! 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 Oh, it's in the sea, Bomba, kyang! Hele, pavernish! Bomba, I see! Ha, it's shot sea, Bomba! Ah, the shore is a smart tour, Shelly! Ush, get us at Canada! Don't the Heilich car! Get to tell in the Heilich! Yeah, my Փոցին է, պապան պասիր է պշոր է պրսի, մեր վրա այս կոմիսն է, մելի կյանք, այս կոմ գնա, որ լույս են գնի չիշտ, մոդել, շատ սիրուն է, պասիլ է, վերջել եմ կարլեոնայի արտադրանք էդոյի համար երկու հատ մայկա, բայց նայք ինչ մայկա, այդոն շատ ասիրում ես, մայկիքից սուր վիզ մաղթան էր, կարլեոնան արտադրում հենց, ինքը չի հակնում էդոն սա որպես տակի մայկա, որպես մայկա է հակնում, որտեք շատ հարմար են, հարակաղված ես Երետքի արտադրողներ ունեն Հայաստանում, որ սուր վիզ են ունենում, ասենք նայք ինչ կարը, բոմբա ուղակի, լհակնիս մետ, ինչ լավնա, այդոն դե սուր ասիրում, արդեն ասեցի, չն գնես անցած անգան պապես, աստված ունես, լավ, ինչ սիրուն է մայկան հել է, շատ սիրուն է, բորոգը, վերցրեցինք, իտեք ոնց, վերցրեցինք, որ մեջը մի հետ բամբակ, բամբակ հետ մի քիչ ընդեղ կար մենակ բամբակ ավելի մատչել է, ինչի, ասեմ իմանակ, եթե բամբակի հետ խարնացա ուրիշ մազիալ, չի քորքոտվում, իսկ եթե մենակ բամբակա շատ շուտա քորքոտվում, քոթոնն ու վիսկոզի է, այսի ոնց, որ եթե չեմ սխալվում, սխալ չասեմ, բայց հետը կա սինթետիկ մատերիալ, այդ դեպքում մենակ ինքը չի քորքոտի, խորհուրդ կտամ այդպես վերցնեք, նու ավելի թանկ այդ տարբերակը համել, Իտակնա ընտիրությունը, չքան էինք մանգալի սուրվիս, լենք նաև կարլեոնայց 2XL մայկա, հիմա միած փորձին տեսնենք հակը կլինի, եսի տակի մայկա է ժորդան, բայց չապս եմ ուզում միատ մահացանամ, ուտեմ միատ կաշես ծապտանի, տեսեք, չէ լող մեծո, չէ կլնի, չէ, մայկա է, Շոտ լովնավորոգ, էլի կար է նայք շողովորդ, էլի եսի վերցրել ենք, որ կեսը բաներնի, որ ուշքոր քոտի, բլեջով մայկա, հազայվեցարություն, մենակ բամբակովը, տեսեք հեսա, խլոպը, սիվինոստը, պոլիեստեր, պայց տոք Անա այդը շատ յուրատուկ երեխայ է, ինքն ենց հետաքրքիր բաներ անդրում, նայք ու էլնա, չկար էսը, հիմա տենանք հակը կլինի, ընրջ գույն է, նայք, լիմոնն է, անջան, ճուտիկս հելը հակի էսի, տես հելը ոնց ավերատ լինում, ուր ահավասը, հելը նայի միատ, ու ակնոսները տեսա, որ էրեկ էլի կարլիոնայից էինք վերցրել,
քան սիրուն օկնոս ներկար փոշի եղա պրոստը։ Կբերես հա որ ցույց տանք։ Նայեք ինձ սիրունը։ Տոպի վրայից կհակնի կակրաս ու Էլկան ենք վերցրել, ինքը հատուկ տենց մեծ է, իր ճաշակին մենք չենք խառնվում ժողովուրդ։ Դրավից։ Դե։ Որպես ես ես սրանից գնում, ես միշտ կոնդի ներծում։ Դեղին են դրանց որտեղ բոլորը դեղին գնում։ Արև, կբերես ակնոցները։ Բարով մաշից բերես։ Ես էլ անդեղից սրբիչա վերցրել են հաֆոյի համար, նայեք։ Չտեսնենք ինչ կա, այս են սրբիչներ, որ ցույց տվեցի, այդ նույն սրբիչի է տարբերակը, բաշի ինքը խոհանոցային սրբիչա, ժողովուրդ ջան։ Այսպես։ Ցինք Նոյի համար, այսենց մի հատ Նոյի ու Անայի համար։ Վերցրեցինք այսենց։ Հա, այսքան նա, որ հետաքրքիր վիդեո նկարենք։ Գցեցիր գետնին, այ բոլա։ Հետո համար ես օգտագործեմ էլի։ Մեկա երեխեքը չեն օգտագործելու, սենց սիրուն։ Նայեք ինձ սիրունը, հլա։ Այս դա շիկառնա։ Ահա։ Սա կարծում եմ։ Она эти сакнуцները, папань ցույց է դրա ակնոցները։ Պապ, նայ քի աչքի անա վզիլա։ Նայ դես նասկիներ, վերցրեց իրան ու բլուզա վերցրել, հեսա մի հատ բլուզը կհակին, հակիլ է բլուզը բալա։ Ուրախանալ ու թարսել հակիլ։ Հակիլ։ Էս կամոր է։ Անդ մի արա փանտոշ։ Հալա։ Ընտապշկեքը ստարար ընդեղ։ Ինչ լավնա տապշկեքը, կերտոտավոտերը։ Կերտոտավոտերը։ Քան սիրում բլուզը անդրել Անայիտես։ Շատ գուկույա, բոլես շատ, օրիգինալ։ Ընտիր, ես էլ ուզեցի սրանից, կտաս ես էլ հագնեմ։ Հա, մենք էլ ուզենք։ Ինչ ես ուրախանում տենց։ Դա ուղի։ Ինչը։ Բլուզը ուղի նորմալ։ Հա, ինքը թևից մի հատ, դե մեծի է ինքը։ Ու large-ն էս վերցրել, բայց ոչինչ։ Հա, բայց փոցական մայկաներ ենք վերցրել, այսպես դնում եմ Անայիտիս վերեպրանի, բայց հիմա նայում եմ, չեմ ծածել այնտեղ, ծերս գցել եմ, վերցրել եմ, նայեք, ինձ 10 տարեկան է, ինչքան խոշոր է։ Այսինքն իմացեք էլի, որ տենց ձեր բալիկների օրինակը չոր այս երևում է, այսպես չկարելի։ Մար մայկաներ ենք վերցրել, մի հատ արժեք նայեք։ Ես ամենայն անկեղծությամբ եմ ասում, ես Նոյի մայկաները 1000 դրամով եմ առնում, 490 դրամ է մայկան։ Նայեք, դպրոցական մայկաներ։ Հաջորդի վերցրել եմ IS գժական ժիլետը։ Նայեք, ժիլետը վերցրեցի ինձ Արոկայի մեջ, ես ինձ վիդեոյի մեջ տեսակ, որ մի հատ կոշիկով հավաքեցի բոլոր լուքերը, ասեմ, որ ես էլի մոռացա այս կոշիկների անունները, ես այն ունեմ կապույտը։ Ես ես մի գույնով կարողացա հավաքել բոլոր լուքերը, ինքը շատ հարմար գույն է ու իսկապես լինում է հավաքել լիքը լուքեր սրանով։ 38 համարներ կեղտոտվել արդեն այնտեղ ինքն եմ հակել նայեք։ Ոբշեմ, ես էսպես էս։ Շովա։ Թուրքականա, չէ՞։ Ախտի էսովա, բալա դու ես, թե գալա։ Գալա։ Հաջորդը, ուրեմն վերցրել եմ ինձ GC տաբատեն, շատ յուրահատուկ, սրա տարբեր գույները կան, շատ հավանեցի ես տաբատը, բոմբություն է։ Ասենք դի ակնացրի։ Լեմ պարաշուտ, համ ես համանյան կհակնենք էլի, շատ մոդա է պարաշուտ տաբատները։ Տոպիկը չեմ վերցրել, շատ ունեմ տոպեր որտեղ։ Ու վերցրել եմ այս յուրահատուկ հավաքածուն։ Իրոպեմ, դեմ IS հավաքածուն։ Ոբշեմ ժողովուրդ ջան, հա, մեկ էլ հիմա բարձրանանք վերև պլեդերը ցույց տամ։ Անահիտիս պլեդնա, պլեդեր վերցրել։ Տեսեք ինչ լավնա։ Նույնս է։ Սեյֆ։ Կարմիր բաներով։ Այ նույն ջան։ 2000 դրամ է ժողովուրդ այս պլեդը երթում, ուզուր չգիտեմ էտ ինչ գներ էր Կարլեոնային, ես ապշած եմ։ Մեկ էլ ամենակարևորը դպրոցական պայուսակը ինքը տեսավ ու ուզեց իրա Brawl Stars-ը, ենտեղից ենք վերցրել։
Այսինքն բաներ ըհմ ասած հիացած էին գաբլեով նաև հայական հաղթադրությունը ցած վերակով իհարկե ներքիված արքանել կար բայց մեծ մասը հենց հայական կարներ ես հիանում էի ամեն քայլափոխին այնպես որ եթե դուք դեռևս չեք եղել Կարլեոնայում ասեմ որ Կարլեոնա կա նաև Երևանում եւ աշտարակում կաշտարակ էին գնացել ես սա խառնել էի իրար սկզբից մի խոսքով այսենց հրաշք բաներ ժողովուրդ շնորհակալ ենք Կարլեոնային որ այսենց լավ արտադրանք է տալիս իսկ դուք եթե օգտվել եք Կարլեոնայից գրեք եթե չեք օգտվել բայց օգտվում եք հիմա արդեն մեզանից հետո էլի գրեք իրենք նաև ունեն Instagram-յան էջ առաքում ունեն այնպես որ կարող եք բոլոր տեղերից պատվիրել պարտադիր չի խանութ գնաք չնայած լավ կլինի որ խանութ գնաք որովհետև ամբողջ տեսականին չկա տեղադրված ոչ թե չկա ինքը ասել համարյա թե մի 10%-ն էլ չի իսկի տեղադրված այնպես որ եթե ուզում եք տեսնել այցելում եք կամ աշտարակի մասնաճյուղ կամ Երևանի մասնաճյուղ այստեղ թողնում եմ հասցեները կհանդիպենք Մյուս անգամ Կարլեոնայում հեսա շուտով նոր տեսականի ստանալ։ Ջան